Բարևձեզ։ Ներկացեք։ Մկրտչյան Քրիստինե, 17 տարեկան։ Ինչ է սպարելու։ Սևակամրյանի եւ արփի հայրը տնտիր, մայրը տնտիր երկիտակ։ Ասեմ էլի, պարելուց մի երկի, հա, դու պարող ես, ես կասեմ այո։ Ես օրինակ, ինձ թվում է բոլորս քեզ տեսանք միայն այսքան տեղում, հա, մի հատ սենց փոփոխական քայլով պտույտ արա էլի նայենք, ձեռքերդ մեծ սիրուն տանես, մեծ վերցրու, փոխի ձեռքի դիրքը մի հատ է տակից, ահա, պարբոբ, հիմա Տիգրանի ասելուց հետո այդ երկու շարժումը որ արեց, եթե ավելի շատ պար կար, քան երկու պարած վարի մեջ, չեմ անում, ինձ համար լա դժվար, ես ասել եմ այո, ես ասում եմ այո, դու էլ ասա այո։ Ես էլ եմ ասում այո։ Ես էլ կասեմ ոչ։ Դու կանցնես, բայց եթե տենց պտի պարես, ես իմ ոչը կպնդեմ հետո։ Եղավ պայմանավորվեցին։ Մերն էլ ոչ կդառնա։ Եղավ։ Խիստ պայմանական։